Այս պահին խորհրդարանում փաստացի մեծամասնություն կազմող հանրապետականում տեղյակ չեն, ինչ է լինելու մայիսի 8-ից հետո, որ ուժն է լինելու իշխանություն, որն ընդդիմություն, երբ խորհրդարանական փոքրամասնության թեկնածու Նիկոլ Փաշինյանը ընտրվի վարչապետ։ Այս հարցի պատասխանը չունի անգամ ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովի նախագահ, հանրապետական խմբակցության պատգամավոր Գևորգ Կոստանյանը։ Սակայն նրա փոխանցմամբ իրավական առումով տեսականորեն հնարավոր է, որ վարչապետի ընտրությունից հետո խորհրդարանում նոր դաշինքներ ստեղծվեն, որին միանան նաև որոշ հանրապետական պատգամավորներ։ Այդ դեպքում արդեն նոր վարչապետը, տվյալ դեպքում Փաշինյանը, խորհրդարանում կունենա մեծամասնության աջակցությունը, իսկ հանրապետականը կդառնա փոքրամասնություն։ Գիտեք, հիմա որևէ կանխատեսում անել իրականում հնարավոր չէ, որովհետև իրավական կարգավորումները ստեղծված իրավիճակի պայմաններում կարող ես արձանագրել, թե քանի հոգի կլինի ընդդիմություն, քանի հոգի չլինի ընդդիմություն, ինչ դաշինքներ կստեղծվեն միջ խմբակցային կամ միջ պատգամավորական, այսինքն հիմա արգելի Ռուզանա, մի քիչ դժվար է հստակ ձևակերպում տալ, որովհետև յուրաքանչյուր փոփոխության պարագայում իրավական կարգավորումը այլ է։ Հետևաբար ես չեմ կարող ձեր հարցին սպառիչ պատասխան տալ։ Հանրապետականը կդառնա անդիմություն, թե քանի որ դե յուրե մեծամասնություն է, մնալու է լի որպես իշխանություն։ Պարլամենտական երկրում, հարգելի Ռուզաննա, իշխանությունը փոխվում է, եթե պարլամենտական մեծամասնությունն է փոխվում։ Եվ պատահական չի, որ նախորդ անգամ էլ ասեցի, որ ոչ միայն վարչապետ, այլև բոլոր պաշտոնյաները երկրի, եթե հրաժարական էլ տան, հա, քանի կոնկրետ կուսակցություն ունի մեծամասնություն պարլամենտում, իշխանությունը դեռևս իրանն է։ Հիմա փոփոխությունը այդ իշխանության կարող է լինել պարլամենտական խմբակցությունների փոփոխության դեպքում, այսինքն ինչ որ մեկը դուրս գա խմբակցությունից կամ խմբակցությունները միմյանց միջև կոալիցիաներ կազմեն, որը դա հնարավոր տարբերակներ են։ Հնարավոր է ներողություն, հանրապետական խմբակցությունից 10-15 պատգամավոր գնա եւ ասենք, չգիտեմ, Ելքի, Ծառուկյանի եւ Դաշնակցության հետ կազմի մի նոր դաշինք եւ այդպիսով մեծամասնություն դառնա եւ հանրապետականը փոքրամասնություն, այսպիսի հնարավորություն տալիս է։ Այսինքն զուտ իրավական տեսակետից իհարկե չեն կարող մտնել այլ խմբակցություն, բայց խմբակցությունից դուրս գալու իրավունք պատգամավորը ունի, բայց այլ խմբակցություն չեն կարող մտնել։ Այդ խմբակցությունները կարող են դաշինք կազմել եւ նրանք մեծամասնություն որպես հանդես գալ, դա հնարավոր է։ Իհարկե, այսինքն տեսականորեն իրավական կարգավորման շրջանակներում իհարկե հնարավոր է։ Եվ այս պարագայում, քանի որ ելքը ունենալու է կառավարությունում վարչապետ, իր առաջադրած թեկնածուն եւ կառավարության կազմում լինելու են նախարարներ, կարող ենք ասել, որ ելքը մայիսի 8-ից դադարելու է լինել ընդդիմություն խորհրդարանում, դե յուրե եւ դե ֆակտո։ Դե ֆակտո այո, բայց ես ելի եմ ասում, եթե ելքը մնա նույն կազմով, դաշինքներ չկնքվեն եւ հանրապետականը մնա մեծամասնություն, ոնց որ հիմա է այս պահին, հետևաբար մենք կունենանք փոքրամասնության կառավարություն, բայց իշխանությունը ֆորմալ առումով, ֆորմալ իրավական տեսակետից կլինի հանրապետական կուսակցությանը։ Արդեն պրակտիկ հարց, դուք չեք կարող, չէ՞, բացառել, որ նման սցենար կարող է լինել, որ երբ որ իրական իշխանությունն արդեն լինի Նիկոլ Փաշինյանի ձեռքում, նա լինի վարչապետ, ուժային կառույցները իրեն ենթարկվեն, ապա հնարավոր է, շատ հնարավոր է, որ հանրապետական խմբակցությունից բազմաթիվ պատգամավորներ իսկապես դաշինք կազմեն այդ նորաստեղծ միավորման հետ, այսպիսով հանրապետականը դառնա փոքրամասնություն խորհրդարան։ Սենց ձեզ ասեմ, քաղաքական տեսակետից, հարգելի Ռուզաննա, ինձ համար մի քիչ դժվար է կանխատեսում անել, որովհետև ես քաղաքական, ասենց ասեմ, ես շատ սիրողական մակարդակի կարող եմ քաղաքական բնույթի հարցերին կամ կանխատեսումներին անդրադառնալ։ Ես միայն իրավական տեսակետից եմ հարցերին մոտեցել եւ մոտենում եմ։ Իրավական տեսակետից էլ ամեն ինչ էլ հնարավոր է։ Նշենք, որ առայժմ հստակ չէ նաեւ, թե ինչպես են տեղի ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրությունները, ինչի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը։ Ըստ սահմանադրության դա հնարավոր է, եթե խորհրդարանը երկու անգամ չի կարողանում վարչապետ ընտրել, ապա նաեւ չի հաստատում կառավարության ծրագիրը։ Առայժմ պարզ չէ, արդյոք Նիկոլ Փաշինյանը վարչապետ ընտրվելուց հետո կառավարության ծրագիր կներկայացնի թե ոչ։ Եթե վարչապետ ընտրվելուց հետո Փաշինյանը ներկայացնի ծրագիր եւ դրան խորհրդարանը հավանություն տա, ապա արտահերթ ընտրությունների հնարավորությունն այս փուլում անհնարին կդառնա։
Իդեպ, եթե փոքրամասնության կառավարությունը խորհրդարան բերի օրենքներ, որոնք պարբերաբար չհաստատվեն մեծամասնության կողմից, եւ դրա արդյունքում կառավարության գործունեությունն անհնարին դառնա, ապա այս դեպքում կառավարությունը հրաժարական կտա, սակայն դա չի հանգեցնի արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Այս դեպքում խորհրդարանը կրկին պետք է ընտրի նոր վարչապետ։ Նման ձեր ասած նկարագրած սցենարի պայմաններում կառավարությունը պետք է հերթական անգամ հրաժարական տա, եւ մենք նորից պետք է ձեռնամուխ լինենք նոր վարչապետի ընտրությանը եւ նոր կառավարության ձևավորմանը։ Այն որ մայիսի 8-ից հետո խորհրդարանում ֆորս մաժորային իրավիճակ է ստեղծվելու եւ պարզ չէ թե ով է լինելու կայուն մեծամասնություն, ով փոքրամասնություն, ընդգծում է նաեւ ընդդիմադիր ելքնբակության падգամավոր Էդմոն Մարուկյանը։ Այսինքն, երբ որ 3 ուժեր նրան առաջադրել են եւ 4-րդ ուժը, որ ունի եսպայն մեծամասնություն, իր ձայների թվով ինչ-որ թիվ ձայներով աջակցում է, որ ունենա երկիրը վարչապետ եւ ձևավորվում է կառավարություն, դա կոչվում է փոքրամասնության կառավարություն, որը գիտենք ժամանակավոր բնույթ է կրելու, այսինքն ունի իր առջև դրված խնդիրներ, այդ խնդիրները պետք է կլուծի փոքրամասնության կառավարությունը, ամբողջ խնդիրը։ Ես վստահ եմ, որ կլուծի, այսինքն խնդիրը, առաջին խնդիրը ընտրական օրենսդրությունը նախապատրաստել արտահերթ ընտրություններին եւ միջև ընտրություններ կայունություն ապահովել եւ զարգացում, կարծում եմ։ Եթե սա փոքրամասնության կառավարությունը, ինչպես է հաջողվելու ընտրական օրենսգիրք ընդունել, մի շարք փոփոխություններ անել։ Դա բանակցությունների արդյունք է։ Քաղաքականությունը հնարավորինի արվեստ է, աննար բան չկա, բանակցությունների արդյունքում ես կարծում եմ հնարավոր է նաեւ հասնել համանդրական օրենքի փոփոխությունների, այլապես ճգնաժամը կշարունակվի։